Եւ այս պարգեւավճարները ցույց են տալիս նաեւ, թե ինչպիսի բարոյական խզում է առկա ժողովրդի, սովորական ժողովրդի եւ իրականությունից ու այդ ժողովրդից կտրված իշխանության միջեւ։ Եթե բարոյական խզման այս անդունդի պայմաններում Նիկոլ Փաշինյանը այնուամենայնիվ բոլոր այլանդակ մեթոդներով առաջիկա ընտրություններում գնա իշխանության վերարտադրության, դա երկրում կարող է հարուցել հեղափոխական զարգացումներ, որովհետև բարոյական խզման նման մակարդակի պայմաններում իշխանությունը պետք է հեռանա։ Եթե նա էլեկտորալ ճանապարհով չի հեռանում, ապա խզումը հասարակության եւ իշխանության գնալով ավելի մեծանալու է, ինչը չի կարող չբերել ֆորս մաժորային ցնցումների։